Ռեգիոն 5 Plus-ի առանցքում տնտեսական մարտահրավերներն են, բարև ձեզ։ Սկսենք արտարժույթի աննախադեպ տատանումներից, որը տնտեսության մի շարք ճյուղերի կանգնեցրել է խնդիրների առաջ։ Հայաստանի բիզնես ասոցիացիաները ստեղծելով կոալիցիա դիմեցին Հայաստանի կառավարությանը արտարժույթի շուկայում հրատապ քայլեր իրականացնելու պահանջով։ Համատեղ հայտարարությամբ նշվում էր, որ անհաղթահարելի խնդիրներ են առաջացել Հայաստանի տնտեսության համար ողնաշար հանդիսացող արտահանող կազմակերպություններից շատերի մոտ։ Նախորդ ամիսների ընթացքում ընկերությունների մեծ մասը չվերականգնվող վնասներ են կրել։ Հայաստանի կառավարության կողմից նման վարքագծի շարունակությունը կարող է կործանարար լինել Հայաստանի տնտեսության համար, առաջացնելով նոր անկանխատեսելի ռիսկեր, նշված էր հայտարարության մեջ։ Չնայած դոլարի, եվրոյի փոխարժեքի սրընթաց անկմանը, Հայաստանում կյանքը թանկացել է մի քանի անգամ, բայց որքան էլ տարօրինակ թվա, Հայաստանի տնտեսությունը երկնի շաճ է գրանցում։ Թեմայի վերաբերյալ դիտեք ԱՄԵԿ Plus-ի մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Չնայած համաշխարհային տնտեսական ճգնաժամին Հայաստանում տնտեսական աճ է գրանցվել։ Պաշտոնական վիճակագրության համաձայն տարվա առաջին կեսին այն հասել է 11.8%-ին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Հատկապես տնտեսական ակտիվությունը արձանագրվել ծառայությունների ոլորտում 26.9% աճով։ Հայաստանը զարմանալիորեն սկսեց դառնալ այս ճգնաժամի համաշխարհային այդ Ուկրաինայի հետ կապված եւ այլն դարձավ ավելի անվտանգ տեղ եւ որոշ կապիտալների, գործարքների եւ երկրների համար դարձել էր նույնիսկ նախընտրելի տեղ եւ դրա համար դեպի Հայաստան որոշակի ֆինանսական խոսքեր ուղղվեցին։ Տասնյակ հազարավոր Ռուսաստանի քաղաքացիներ տեղափոխվել են Հայաստան, հիմնականում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի աշխատակիցներ եւ նաեւ առանձին բիզնեսներ են տեղափոխվել։ Արտաքին առևտրաշրջանառության ծավալը նույն ժամանակահատվածում ավելացել է 44%-ով, ընդ որում ավելի ակտիվ է եղել ներմուծումը, քան արտահանումը։ Փոխարենը գյուղատնտեսության համախառն արտադրանքի ծավալը նվազել է 5.5%-ով։ Գյուղատնտեսությունը ազդում է գրեթե 1 միլիոն մարդու կենսամակարդակի վրա։ Այսպիսով, ստեղ մենք արդեն կորուստ ունենք։ Շատ-շատերը նշում են, որ իրականում աճել է, սակայն հաշվառման հետ կապված որոշակի խնդիրներ կա։ Տնտեսական աճի վերաբերյալ ցանկացած հայտարարություն միանշանակ չի ընդունվում հանրության տարբեր շերտերի կողմից։ Տնտեսագետները փաստում են, այդ աճը միջին եւ ցածր խավի մարդկանց կյանքում դրական փոփոխությունների չի բերել։ Ցերևս մենք գործ ունենք եկամուտների մասով բևեռացման հետ, այսինքն աղքատները հարաբերականորեն ավելի են աղքատանում, ես կարուսները ավելի են հարստանում։ Ցավոք սրտի, վերջի մոտավորապես 8 տարվա ընթացքում սկսած կենսաթոշակային բարեփոխումից վերջացած, օրինակ, եկամտահարկի վերադարձով կամ համահարթեցումով եկամտահարկի հակասոցիալական բարեփոխումներն են ընդունվել, որոնք նպաստում են անհավասարության աճին, եւ ցավոք սրտի այդ գործընթացը շարունակվում է։ Ինչու Հայաստանը ներդրումների համար գրավիչ չի դառնում օտարերկրացիների կողմից։ Տնտեսագետների խոսքերով պատճառները մի քանիսն են՝ փոքր շուկա, տնտեսական շրջափակում եւ պատերազմի վտանգ։ Եթե ֆոնդային բորսա ստեղծվի, եթե կառավարությունը իր կողմից ստեղծի ինչ-որ մարմին, որը կարող է պրոյեկտներ առաջարկել արտաքին ներդրողների համար եւ ոստիկանական ձևով չհետևի ամեն ներդրողին, ապա կարծում եմ ներդրումների աճը այնուամենայնիվ հնարավոր է։ Կենտրոնական բանկը 2022 թվականի համար կանխատեսել էր 5.3% տնտեսական աճ, սակայն մարտին վերանայել էր իջեցրել ու հասցրել 1.6%-ի։ Հունիսին կենտրոնական բանկը վերանայեց տնտեսական աճի կանխատեսումը, հասցնելով 4.9%-ի։ Նոր կանխատեսումը կհրապարակվի սեպտեմբերին։ Միանշանակ է, որ թիրախային ցուցանիշը, որ կառավարությունը դրել է 7% թեության, կկատարվի 7% ցուցանիշը։ Եթե եղած միտումները շարունակվում են, ապա հավանաբար մենք տարվա կտրվածքով ունենում ենք 13.4 տնտեսական աճ, դա իմ հիմնական գնահատականն է։ Հավելենք, որ կենտրոնական բանկը շարունակում է 2022 թվականի համար կանխատեսել 8.5% գնաճ։ ԱՄԵԿ Plus հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Plus-ի համար։Դիտարկենք Լոռու մարզում աշխատատեղ ապահովող լուրջ երակի Gloria Cari ֆաբրիկայի գործնեությունը։ Ինչ վնասներ է կրում Gloria-ն արտարժույթի տատանումների պատճառով։ Շուրջ 3000 աշխատող ունեցող ֆաբրիկան Վանաձորում եւ հարակից համայնքներում նպաստում է նաեւ տարբեր ենթակառուցվածքների գործնեությանն ու զարգացմանը։
Գլորիան իր գործնեությունը սկսել է 1996-ին, անընդհատ վերազինվել են, ունեն մշտական պատվիրատուներ, ապահովում են կարի տեխնոլոգիայի բարձր որակական չափանիշներ, բայց քանի որ հիմնական պատվիրատուները Եվրոպայից են, Եվրոյի կուրսի անկման հետ կապված ֆաբրիկան այսօր լուրջ խնդիրների առաջ է կանգնել։ Փորձում են գտնել ելքեր, առաջացած խնդիրները կարգավորելու և ստեղծված իրավիճակից հնարավորինս քիչ կորուստներով դուրս գալու համար։ Գլորիայի գործնեությանն է անդրադարձել Վանաձորի մի հեռուստաընկերությունը։ Վանաձորում գործող Գլորիա կարի ֆաբրիկան այսօր աշխատում է իր ողջ հզորությամբ։ Պատվերների պակաս չունեն, բայց դեռևս դժվարանում են դրանք վերակնքել։ Պատճառը Եվրոյի կուրսի կտրուկ անկումն է։ Եվրոպացիները չեն ուզում բարձրացնել գները, ասում են, ձեր եվրոն նվազել է։ Դե բնականաբար եվրոն, ասենք, Եվրոպայում 25%-ով չի նվազել, դոլարի համեմատ, այսինքն 8%-ով է նվազել ընդամենը, կամ 6-նույնից կարելի ասել։ Նրանք ասում են, լավ, համաձայնենք 6%-ով բարձրացնենք, բայց դե մեր մոտ դրամը արժևորվել է եվրոյի համար 25%։ Տեքստիլ արդյունաբերության շահութաբերությունը ցածր է, այն չի կարելի համեմատել այլ բիզնեսների հետ, նշում է ֆաբրիկայի տնօրենը։ Եթե բալանսով նայեք մեր մոտ մաքսիմում 10%, 8% կարող լինի, մաքսիմում 11% է, բայց դե մեր գները արդեն, եթե եվրոպացին նույնիսկ 6%-ով բարձրացնի էլ, մինուս հանենք մեր 25% դրամի արժևորումը, ոնց որ դուսա գալիս, որ մեզ 19-20% մենք կորցնում ենք, որովհետև այդ օգուտը չունենք էլ այս պահին։ Մինչ օրս աշխատել են հիմնականում եվրոպական պատվիրատուների հետ՝ Իտալիա, Գերմանիա, Ավստրիա, այժմ կապված ռուսական ռուբլու փոխարժեքի հետ փորձում են պայմանագրեր կնքել նաև Ռուսաստանի Դաշնության հետ, բայց այստեղ էլ պատվերների քանակի հետ կապված խնդիրներ կան։ Եվրոպացին մի հատ մոդելը բերում, ասում 20,000-ից կարեք, 30,000-ից 5-6 ամիս, ռուսները 100-ից 200-ից։ Ֆաբրիկայի տնօրինությունը փորձում է մեղմել իրավիճակը, որպեսզի նշված խնդիրները լրջորեն չանդրադառնան աշխատողների գրպանի վրա։ Քանի որ ֆաբրիկայի գործատուները արդ երկրից են, Եվրոյի փոխարժեքի տատանման հետ նվազեց նաև աշխատողների աշխատավարձը, բայց ղեկավարությունը փորձեց որոշակի բալանսը պահել, որպեսզի աշխատողները շատ չզգան այդ տատանում, այդ տարբերությունը։ Ունենք ճգնաժամ, ունենք աշխատավարձերի իջացում կախված Եվրոյի կուրսի տատանումներից։ Մենք ամբողջ Վանաձորում մենակ էս մի կարի ֆաբրիկան ենք, որ չաշխատենք ոնց ապրենք։ Մի ամբողջ Վանաձոր ապրել, թե կերակրվում այս ֆաբրիկայով, այո, նաև կողքի գյուղերը։ Բագրատ Դարփինյանը նշում է, որ գնահատելով իրավիճակը դեռևս ամիսներ առաջ իրենք եվրոպացի պատվիրատուներին ծանուցել են, որ Եվրոյի կուրսի նման անկայուն իրավիճակի հետ կապված հնարավոր է, որ խզեն պայմանագրերը։ Սեպտեմբերին լրանում են այդ ժամկետները։ Տուպիկային իրավիճակ է, մի փորձում ենք դուրս գանք, չգիտեմ ինչքան, ինչ վնասներով դուրս գանք, ինչ կորուստներով դուրս կգանք։ Եվրոպացիներն իրենց հերթին առաջարկել են կրճատել կոմունալ ծախսերը, վերանայել աշխատավարձերը, բայց ֆաբրիկայի տնօրինությունը նշում է, որ այստեղ միշտ էլ աշխատել են նման խնայողություններով և այժմ փորձում են իրավիճակից դուրս գալու ելքեր գտնել։ Ես հանգիստ մնացող մարդ չեմ, ես անընդհատ պրպտումներ, հիմա պետք է ռիսկերը բաժանենք մասերի, մի մասը Եվրոպայից վերցնենք, մի մասը Ռուսաստանից վերցնենք, մի մասն էլ մենք մեր շուկան ստեղծենք, վաճառենք։ Մի հեռուստաընկերություն Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Երկրի տնտեսության կարևորագույն ճյուղերից մեկն էլ շինարարությունն է, որը հանրապետության երկրորդ քաղաքում երկար տարիներ բարձր տեմպեր չի գրանցել։ Աղետի կոտուց խորհրդային շինարարների հեռանալուց հետո Գյումրիում շինարարական հաջորդ բումը 2000-ական թվականներին էր։ Ամերիկահայ բարերար Քրքրկորյանի ֆինանսավորմամբ իրականացված բնակարանաշինական մեծ ծրագրի ժամանակ։ Շիրակի մարզում այդ տարիներին շինարարական ընկերությունները շատ էին հզորացել, մեծ շինբազաներ ստեղծել, բայց հետո ոլորտը կրկին անկում ապրեց։ Երբ շինարարության հսկայական ծավալներն արդեն չկային, կազմակերպությունների մեծ մասը լուծարվեց, ղեկավարներն էլ հեռացան երկրից։ Տեղի շին կազմակերպությունները հիմա հատուկ ենտ են, մարզը դեռ աղետի գոտի է բնակարանաշինական ծրագրերի մեծ կարիքներով, բայց հիմնականում ենթակառուցվածքների շինարարություն է ընթանում։ Շինարարությունը Գյումրիում որոշակի ակտիվություն գրանցեց 2017 թվականին։
Շիրակի մարզի ամենամեծ չին հրապարակն է։ Կառուցվում է Արթուր Ալեքսանյանի անվան մարզադպրոցը։ Միջազգային չափանիշներին համապատասխան մարզահամալիրը նաև Գյումրիի բարեկամության զբոսայգին քաղաքի այցեքարտն է լինելու։ Անկախ փորձագետն է ասում, հաջորդ տարի Շիրակի մարզում շինաշխատանքները մեծ ծավալներ կունենան, արդեն չեն հասցնում նախագծային փորձաքննություն անել։ Եթե դքան ծավալի աշխատանք մի անգամից շին հրաբարակ բացվի, մենք դքան աշխատող չենք ունենա։ Հիմնականում դուրս են գնում որակյալ կադրեր։ Մենք մեզ մոտ ընկերկում ենք հիմնականում նրանց, ովքեր որ մնացել են, ինչ որ այլ պատճառներով չեն կարողացել դուրս գնալ։ Այստեղ նույն աշխատանքը կենեին, այդ վարտադրենքը պատճառ Ռուսաստան աշխատել մեկին 3, մեկին 5 մեծած աշխատանքով չեմ պահվարարվի, արդ երկիր եմ գնացել, բայց արդ երկիրն էլ իր խնդիրներն ունի։ Հայրենի գիտ մեջը դու քեզ շատ լավ կես զգաս, գործը կա, աշխատիս։ Լավագույն շինարար մասնագետները վաղուց են արտագաղթել Գյումրիից։ Երկար տարիներ շինարարական ոլորտը մարզում անկում էր ապրում։ Ծավալներն այնքան քիչ էին, որ եղած փոքրաթիվ ընկերությունների համար դա ոչ թե աշխատանք, այլ զբաղմունք էր։ Մարզային շին կազմակերպությունների խնդիրները խորացան, երբ օրենքը փոխվեց ու մրցույթները դարձան համապետական, այսինքն դրանց մասնակցելու իրավունք ստացան ոչ միայն տեղի, այլ նաև մյուս մարզերի շին կազմակերպությունները։ Դաշի կազմակերպություններ կան, երբեմն այդ կազմակերպությունները շատ էժան քներով են շահում այդ օբյեկտները, հետո իրանք անպատասխանատու են, քանի որ ստեղ տևական աշխատող չեն, իրանք կարող են, ասենք, իրենց թույլ տալ, ինչ որ այդ վեճարումները ցկցկել կամ ինչ որ խնդիրներ առաջանալ, տեղի կազմակերպությունները այդպես բան չեն անում։ Աշխատավարձերի ուշացումների խնդիր հիմա էլ կա։ Օրինակ, արդեն 20 օր աշխատողները լքել են Գյումրիի Զանգակ-Ման գապարտեսի շին հրապարակը, քանի որ ավելի քան 4 ամիս աշխատավարձ չեն ստացել։ Անկախ փորձագետի խոսքով նման խնդիրներ են առաջանում, քանի որ շին ընկերություններն անհամեմատ ցածր արժեքով են շահում մրցույթները, միայն թե գործ ունենան, իսկ հետագայում խնդիրներից խուսափել չի լինում։ Այս շինարարությունը, եթե նախագծային արժեքը, նախահաշվային արժեքը 100 միլիոն է, դու չես կարող 60 միլիոնով կառուցել, որտեղ ունեմ մի հատ ինչ-որ ֆոկուս պետք է անես։ Մրցույթ շահողի ֆոկուսն էլ կամ հին շինանյութ օգտագործելն է, կամ աշխատողին քիչ վարձատրելը։ Խնդիրներն ավելի են սրվում, երբ շինանյութն է թանկանում։ Ընդրության գործընթացը պետք է վերանայվի ու ավելի ոչ թե ասենք այն ցածր դնոյին պետք է նայվի, այդ մասնագիտական ամեն բոլոր հարցերում այդ մասնագիտական մագարտակը պետք է քննադատվի։ Այն, որ Հանրապետության երկրորդ քաղաքը շինարարական ծավալներով զգալիորեն զիջում է մայրաքաղաքին, պայմանավորված է նաև այն հանգամանքով, որ Գյումրիում բնակարանաշինությունը որպես բիզնես նոր-նոր են սկսել դիտարկել և դրել առաջին նորակառույցների հիմքերը։ Իսկ Երևանում այս բիզնեսը տարիների ընթացքում մեծ պահանջարկ է ձևավորել։ Շինարարության ոլորտում աճն էլ ապահովում են հիմնականում մասնավոր կառուցապատողները։ Գալա հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Plus-ի համար։ Աշխարհում տեղ ունեցող վերջին զարգացումները ստիպեցին տարբեր երկրների վերանայել իրենց քաղաքականությունը։ Շեշտ է դնել նախ և առաջ պարենային անվտանգության ապահովման վրա, զարգացման նոր հնարավորություններ ստեղծել հատկապես գյուղատնտեսության համար։ Գերակա այս ուղղությունը մեր երկրում, սակայն, թաղված է խնդիրների մեջ։ Արդյունքը հետևյալն է. այս տարվա առաջին կիսամյակում գյուղատնտեսական համախառն արտադրանքի ծավալը նվազել է 5.5%-ով։ Հայաստանյան գյուղատնտեսության զարգացմանը խոչընդոտող խնդիրներին այս շրջանում գումարվում են գյուղատնտեսական արտադրանքի իրացման դժվարությունները։ Տեղափոխվենք Արմավիրի մարզ, որն այս շրջանում անհանգիստ է։ Բերքի մթերման հարցն այստեղ շարունակում է մնալ օրակարգային։ Խաղողի սպասվող բերքի առնվազն 30%-ի համար գյուղացիները վերամշակող կազմակերպությունների այդ պայմանագրեր չեն կարողանում կնքել կամ վերակնքել։ 2021 թվականին Արմավիրի մարզի գյուղացիական տնտեսությունները նույն խնդիրն ունեին. 30,000 տոննայից ավելի խաղողի բերքը մինչև հոկտեմբեր մնացել էր վազերին։ Շաբաթներ շարունակ խաղողագործները բողոքի ակցիաներ կազմակերպելով, ճանապարհներ փակելով, գործարանի դիմաց գիշերելով, պատկան մարմինների ուշադրությունը հրավիրելով
հասան նրան, որ մի քանի վերամշակող կազմակերպություններ սկսեցին մթերել խաղը, բայց իրենց հարմար սակագնով և պայմաններով։ Այսինքն 80-ից մինչև 110 դրամով ըստ որակական հատկանիշների, իսկ վճարումը կանխիկից մինչև 18 ամիս ժամկետով։ Այգեգործները հաշվարկում են, խաղի ինքնարժեքը կազմում է առնվազն 110 դրամ, այգեթաղ, այգեբաց, վար, փխրեցում, պարտանյութ, բուժում, ոռոքում, բերքահավաք և այս ամենի համար բնականաբար վարձ ու աշխատուժ։ Ստացվում է, որ եթե նույնիսկ խաղողը մթերման խնդիր չունենա, սահմանված սակագնով իրացնելով, գյուղացին, եթե վնաս չի կրում, ապա օգուտ էլ չի ունենում։ Բարձր սակագնով 150 դրամով մթերում իրականացնում է միայն Արարատի գինու կոնյակի գործարանը, որտեղ ոչ բոլորին է բախտ վիճակված պայմանագիր ունենալ։ Թեմայի վերաբերյալ տեսանյութ է պատրաստել Արմավիրի այլ հեռուստաընկերությունը։ Ակնալիջ գյուղի 400-ից ավելի բնակիչներ շուրջ 40 րոպե երկկողմանի փակեցին Երևան Արմավիր մայրուղին։ Նրանք պահանջում էին հանդիպում պատկան մարմինների ներկայացուցիչների հետ։ Գյուղացիների հետ վերամշակող կազմակերպությունները խաղողի մթերման պայմանագրեր չեն կնքում։ Ակնալիջում առնվազն 2500 տոննա խաղողի ճակատագիր անորոշ է։ Այդպես է ասում, որ եղը կանեմ, որ երևը կոդրում է, չէ՞, հիմա գյուղս տերյա, երևը կոդրելու եք, պտի գաստես աղետ հարձ եք էք հլսակ իրանետ է։ Զավոդա տերերին էր կանչիս տեր, ու սաղ մի գնով է գանեմ, Խաչատրյան ջան, ես տերնիս լավ տղա չեմ, ինչ չէ, ես տանեմ 150-ով անձնեմ, դու 120 դրամով խաղ անձնես։ Սաղ հավասար, կառավարություն կա, թող այդ հարցի լուծումը տա։ Սեպտեմբերի սաղ վարկերի տակ է, ոնց են փակել, ախպերես։ Խնդրի առնչությամբ գյուղացիները դեռ 1 ամիս առաջ գրավոր դիմել են Արմավիրի մասվետարան, սպառիչ պատասխան չեն ստացել։ Նամակ են գրել, բան են արել, որ օգնեք էլի մթերման հարցով օգնեք։ Ոչ մի արձագանք, ոչ մի բան, ոչ մի մա։ Ակնալիշցի Հովանես Կնյազյանը 13 հեկտար խաղողի այգի և 250 տոննա խաղողի բերքի ակնկալիք ունի, բայց ոչ մի կիլոգրամի համար պայմանագիր չունի։ Հնարավոր բոլոր մթերող կազմակերպությունների դռները թակել է անօգուտ։ Ես 30 միլիոն վարկ ունեմ, ո՞նց է փակելու։ Նույն իրավիճակում են հայտնվել գյուղի 50-ից ավելի գյուղացիական տնտեսություններ, քիչ այգեգործներ պայմանագրեր ունեն այն էլ սահմանափակ քանակությամբ։ Սոս Շարոյանն ասում է, գյուղացիներից շատերը Արարատի գինու կոնյակի գործարանի Արմավիրի մասնաճյուղում դեռ 10 տարի առաջ պայմանագրեր են կնքել։ Վերջին տարիների ընթացքում պայմանագրով նախատեսված քանակությունը 50% կրճատվել է։ Հիմա խաղողագործները չգիտեն ինչ անել բերքը։ Շատ քիչ է պայմանագիրը, այն ժամանակ խոսքի 10 տոննա էր, իջացրին 5 տոննա, բայց այդ մարդը արդեն 10-ի տեղը 15-20 է բանանում, այգիներ են ավելացրել, մարդիկ կետրանով են զբաղվում, գյուղը չեն ընդունում, մթերմում չկա։ Ակնալիջում խաղողի այգիներն ավելացել են, բերքը կրկնապատկվել, խաղողի մթերման խնդիրը նաև անցյալ տարի էր օրակարգային, մոտ 35,000 տոննա խաղող մնացել էր վազերին։ Արմավիրի մարզում այս տարի սպասվում է 90,000 տոննա խաղողի բերք, գրեթե նույնքան, ինչ 2021-ին էր ստացվել։ Խնդիրը դերևս այս տարի պահպանվում է, մենք ակնկալում ենք արտադրել շուրջ 90,000 տոննա խաղող, պայմանագրեր կնքվել են միանշանակ, բայց դեռևս ունենք դիֆիցիտ պայմանագրերի կնքման, որը կազմում է շուրջ 30,000 տոննա։ Մեր կողմից հավաքագրվել է ըստ համայնքների և բնակավայրերի և շահառուների տվյալները, ովքեր չունեն խաղողի մթերման համար կնքված պայմանագրեր համապատասխան գործարանների հետ, և մեր կողմից ներկայացվել է Էկոնոմիկային նախարարություն, և համատեղ աշխատում ենք լուծումներ գտնելու համար։ Մթերող կազմակերպությունները մթերման ծավալների կրճատումը պայմանավորում են արտահանման և իրացման ծավալների կրճատման հետ։ Արմավիրի մարզում 4500 հեկտար տեխնիկական, 1900 հեկտար սեղանի սորտի խաղողի այգի կա։ Այս տարի սեղանի տեսակի դեպքում նույնպես բարձր բերքի ակնկալվում, ասաց մարզի գլխավոր գյուղատնտեսը։ Ալթ հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ի համար։ Թողարկումը եզրափակենք Սյունեցի տղայի առօրյայի մասին պատմող տեսանյութով։ Հայկը Կորիսի Քարահունջ գյուղից է, այն հայտնի Քարահունջից, որտեղ մարդիկ անուշահամ բերք ու պարիք են աճեցնում։ 15-ամյա տղան օգնում է իր բազմանդամ ընտանիքին, այգում աճեցրած բերքը քաղաք հասցնում, դռնեդուր հարցու փորձ անում, թե ով է ուզում լոբի կամ ընկույս գնել։ Շատ կուզենար, որ լինեին կազմակերպություններ, որոնք կկազմակերպեին գյուղերում արտադրվող գյուղմթերքի իրացումը։ Այդ դեպքում նա ավելի շատ կշփվեր իր երեք քույրերի ու եղբոր ընկերների հետ, ավելի շատ ժամանակ կհատկացներ սովորելուն, բացի
այդ կխնայեր ամեն օր կորիս հասնելու համար նախատեսված ճանապարհածախսը։ Դիտեք կորիսի մամուլի ակումբի պատրաստած տեսանյութն առանց մեկնաբանության։ Եկ, հա, կեք լոբին քաղեք ջիրեք, կեք, կամանց։ Ջիրեն եկ է, բոստանին ջիրեն, ջիրեն չուրան ավեջ։ Ամեն ինչը մեկի կանում, ես նա եմ ամաս։ Իսկ իմ հայեկս մեզերի դաշտում բոստան ունեք, իմ հայեկն է դաշտում նա, լոբին պենը մշակում, կրտոշկա էրեք ծախում, սողան, օղեք ծախում, օղին ով անում, թորում այն պապա, քաշում այն պապա, դու ես տանում լաճարում, չէ, արաղի ես չեն ծո Ժվեր է, ճիշտ է, տավարը մի անգամ ես կելի, բայց բոստանը հետաքրությունը կա։ Ընկերներիս հետ հասնում եմ գիրակի օրերը, խաղամ, զբաղվենք, բայց այս աշխատանքային ժամերը մեկ չեն կարում։ Շուկա ենք, բազարը։ Տանում եք մեր տեստենը ծախում, նորիս կյումոշը կաղում, պիրի նորիս ծախում։ Մարկան սուպերմարկետներն ա Թուրքիայից, իսկ գյուղացյուն ապրանքն եմ ունում ա սեղան, ոչ մեկ չի առնում։ Շեպետ գիրակի օրերը լավ չի, ինյում բազարը, պետական հիմնարկները համարյա թե փակ ա, դեր ով պետք է առնի, բազարն իմ արջիկ է։ Էկյանքի երազանքը մո մեջ ջերմոցին ա, այսքան չարչարվում եմ, տանում գորիսն ծախում, վեր մի փողը հավաքեմ ու մեզ ջերմոց սարքեմ։ Անի, տանեք տոն, մն տեսնա քանի կիլոյ է, ինչ է, ես օր էր շեպետ օրը, պետական հիմնակը փակ, ստեղավ է քյում։ Անի մենք է կշորը, կպեր մենք կշորը եմ։ Չորս գիր է իրեք հեր տասնեն գրա։ Քո անհատական հաջողության բանաձևը, ծանրորվա հաչելի ավարդը, Նոեմի էքսկլուզիվ, բացառապես բնական հումքով, սա է մեր սկզբունքը։ Նոեմի, Գյումրիի օճառի գործարան։ Այս շաբաթ նախատեսել ենք այսքանը, Ռեգիոն 5+ թողարկումներին հետևեք ամեն շաբաթ, կհանդիպենք։